Սանամ կոնկրետուլը թվալինդել դղեզ է վիսավորվդի, մինդա մոգլետ իսպերի իմպերիոզ է վիսավորվդ, ռոդիսաչույանի ուրդի էրթվա դայիցխով, պեղուս պետերացիաս տա կոնկրետուլը TSBM շորիս, մե պիրադատ շիրատ միտ կամստակ, Հոլանայրը մախոպիլ է բիվարդ, դա Հոլանայր մոլոդինս կադահաչ արբար, ացքոնդա, բունեբրույվիա, Հոլանայրը արձարմում մետ գինամ ես իմարդլը գիտխրա, եմ իտորով իծի ամադամիան էպիս, կոնկրետուլատ Դա ակինան գաղամդինար է, մինդա գիտևերտխը դավադաստուրով, դա տկվա ագրիատրով, չույն մակսիմալուրատ խարդամջերևի վիկնեմիտ, մակսիմալուրատ չարտուլևի վիկնեմիտ, գիտևերտխը վիտքրով ես պեղբուր չիրդեպադա, պուզար Սարմատեպուլի իկնեպա, ունե բրիվիարով չյենց իսևերով գորստքեն, անով ուպրո գվակի միս սուրվիլից դա կանստած դա իմ է դիցրով, ուպրո կապարտոտ ես ես խոլապերի, ուպրո մաշտաբուրի գաղտես, այդ ունե բրիվիարք ադամիան էպի շարտուլում եմ, հատ չույն դավինախետ բոլով ռամոդենի մետ թվիզ գանմալով աշի դա, մետ արդխունաբրույվա չույն ուրդի արտովա գաղգզել դեպա դա ուպրոծ լիերի իկնեպա։ Հաչեղեխեպա կոնգրետ ուլատ շեխվետրատ գեպա կոնգրետ ուլատ անու սավոբրովտ իմ պարտնիորզ է, ռոմելց կոնգրետ ուլատ խալինդել դղիս անու պարտնիորի արի, պինալուրի դղիս, ասերոտկատա պինալուրի մաչիս, դա էրցացույթկիրով պերսպեկտիվաշի գուակիս խետվեբի, ռոգոր ունա գանավիթարով դա, ամիտոմ ձալիան դիդի մատլովա Եվրոպապեց, ձալիան նիշնոլովանի ատք են իակխոպնա, չվեն վուտզալշի, զոգադատ պեղբուրչի չվեն զգորդիտ գոմադա, պերսպեկտիվաշի դարձպուն է բուլիվարով ծարմատեպուլից իկնեպա, էրդի արոգ չիրդեպա, մարը մեորեց վիտխիրով համադամիան էպսած, անու կերզու սեկտորս գուլիսվով մատած չիրդեպա դայինախոն, իս միտ գոմա, անու շետեգի իմիս ին գանուլելի պերիոդիս արիս իսրոտ գես ասետիմ խարդաճերի կորստա մինդա ամեսույս գանսակությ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  բոլոս վիտխոտի խոալինդեր դղեզ է, մինդ որիվ է գունց ծարմատեպա ուսուրով տարձմուն է բուլիվարով, գիրսեղուլ մաչ չատարեպ են, որիվ է գունդի գիրսեղուլի ադա դայմ սախուր ես նամբյուլացու պինարշի իթամաշոս, ես գիտեղերտխե ձալիան նիշնոլուվան է, մինդա խոլաս ծարմատեպակի սուրոտ խոալին դեն տղես, դա չույն ունեբրիվա գուրշեմատ գիրավս ուսուրով սա ինտերեսով սանախավովա, մատլովա խոլաս։ Իմ է դիմակ զամավությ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  Սուսխան մուղթի է, Սուսխան էմոցի է, ոտիսած գուրշեմատ գվարի է, դարբաշի դա, հավ իմին դոնրուշվոս այն տերեսոյի իկնեմա դա, սա ուկետեսում գայի մարջուս։ Հալ պիքրոպրոմ ձալիան նիշնովովանի դղիա, կարտուլի վուտզալիս գանույթարեպաշի, իմի դոմրոմ պինալուրի շեխոյդրա դա արիս իս մոլոդինի ռոմ չույն վիխիլոտ ուելազ է սայնտերեսո, ուելազ է դաձաբուլի որդավուծոլա դա նիշնոլովանի է իսից ռոմ պիրվելատ
ქართული ფუძალის ისტორიაში ევროპა ბეთი მიიღებს სონებს და ეს გარკვეულწილად დაეხმარება ქართული ფუძალის პოპულარიზაციას, დაეხმარება უფრო მეტად მოვიზიდოთ გულშემატკივარი და უფრო მეტად დაინტერესებული იყოს ყველა მხარე სპორტული ღონისძიებით. პირველი ნაბიჯები გადადგმულია, იმედი მაქვს, რომ კიდევ უფრო მეც გავაკეთებთ ამ სპორტის ამ სახეობისათვის, ასე რომ ჩვენი ინტერესი და მოტივაციაც არის, რომ უფრო ვიყოთ ახლო მჭიდრო კავშირში სპორტთან, ფეხბურთთან და ჯანსაღ ცხოვრებისთვის.